Ինչի կենտրոնանալ օրինակ սենց մի ֆիլմի վրա, որտեվ անհնար է արդեն ասեցի ամբողջը ընդգրկել, գերադասում եմ գոնե մի ֆիլմը հնարավորինս մանրամասն ներկայացնել, որպեսզի դրա միջոցով կարողանանք երևույթին առնչվել։ Ուրեմն ինչ առանձնահատկությունները, հականառատիվ, հետ նկատեցիք, այս մարդիկ չեն սիրում պատմություններ պատմել, ճիշտ հակառակը ոչնչացնում են պատմողականությունը, հակառակ բաներ են ցույց տալիս, ինչ որ մի պահի, եթե մի բան սպասում ես, դու երբեք չես տեսնի, հաստատ քեզ ուրիշ բան ցույց կտան դրա փոխարեն։ Մյուսը այդ շարժումն է, իրանք շատ էին սիրում շարժում ու այնքան էր լարվում այդ շարժումը, որ բան էր, այսինքն ֆիգուրատիվությունը կորչում էր կադրից, եւ դա միայն այստեղ չի, ֆիլմեր կան, որտեղ կարծես թե տրամաբանական ինչ-որ սյուժեի հետ գործ ունենք, բայց էլի ինչ-որ հատվածներում, օրինակ պարի ժամանակ, մեկ էլ տեսնում ենք, որ օբյեկտները այնքան է լարվում, շարժումը, որ օբյեկտները կորչում են ուրիշ հեղինակների մոտ։ Սա ընդհանուր բանի մասին, այսինքն ոնց ծագեց, ոնց զարգացավ այդ շրջանի ֆրանսիական ավանգարդը ու ինչ-որ մի բաներ, մի քանի բան կուզեի էլի ցույց տալ, ուղղակի որ ուրիշ օրինակներ էլ տեսնեք ու կշարժվենք առաջ։ Լավ, հասենք մանրեի։ Տեսնում եք ինչ-որ օբյեկտներ, որոնք որոշակի կապ ունեն ինչ-որ առարկաների հետ, հա, մեկը այդ բանն էր, ինչ են ասում, դրան հայերեն կնոպկեն, հա, մեխը, բայց տեսնում եք, որ ոնց որ թե իրանց բանից գործածական հողից կտրված են այդ օբյեկտները ու ծառայում են որպես երկրաչափական ինչ-որ էլեմենտ, որոնք որոշակի ռիթմ են առաջացնում։ Ու այս ամբողջը երաժշտության տակ էր, որպես օրենք գնում եւ հաճախ հարմարվում էր երաժշտությանը այդ ռիթմին, որը կար պատկերի մեջ։ Օրինակ, հիմա ժամանակ չձգելու համար ես արդեն առաջ կանցնեմ, պատկերացում կազմեցիք ինչա։ Այսինքն ես այդքան էլ են կինոն չի, որ մենք գիտենք որպես կինո։ Հատկապես իրս ռադիկալ շրջանում, հա, որ 24 թվից սկսվում է մոտավորապես մինչև 30-ականների սկիզբ։ Գուցե մի քիչ ավելի քիչ, հա։ Բայց ինչն է հետաքրքիր, որ այս միտումը այլ կերպ շարունակվում է հետագա ֆրանսիական կինոյում։ Մեկ այդ ուշ ավանգարդն է, որը բաներ ուներ որոշակի սյուժետային տրամաբանություն եւ այլն, բայց այստեղից գալացող ազդակները դեռ շարունակում են աշխատել ուշ ավանգարդի մեջ եւ նաեւ փոխանցվեցին որոշակի բաներ, միտումներ նաև պոետիկական ռեալիզմին ֆրանսիական, դրա մասին մի քիչ ուշ ավանգարդի մասին խոսենք, հիմա ես կուզեի բան անենք, անցնենք խորհրդային ավանգարդին։ Ուրեմն ինչ էին անում ֆրանսիացիք, տեսակ, որ սովորաբար իրանք ոչնչացնում էին իմաստը, խորհրդային ավանգարդը շատ դեպքերում ճիշտ հակառակն էր անում։ Փորձում էր իմաստներ սևեռել եւ հաճախ պրոպագանդիստական էր։ Այսինքն գիտեք, որ հոկտեմբերյան մեծ հեղափոխությունից հետո արվեստագետները լծվեցին բանին,
պրոպագանդայի գործին եւ բավականին այդպես սերտ հարաբերության մեջ էին իշխանությունների հետ, երբեմն նույնիսկ իրենք էին իրենց իշխանություն համարում եւ այդ դիրքից հանդես գալի օրինակ Սերգեյ Էյզենշտեյնը կարծեմ միլիցիոներ աշխատել հեղափոխությունից անմիջապես հետո այդպես Վերտվին բաները, քրոնիկաները պատվիրեցին, ինքը այդպես դաշտ մտավ, հեղափոխության առաջի տարելիցին, այդ ֆիլմը մենք Նազարեթի հետ բերել ենք Հայաստան և ցուցադրեցինք բանի Ստեփանավանի փոքրիկ փառատոնի շրջանակում, իրան պատվիրեցին հեղափոխության առաջին ամյակի կապակցությամբ ինչ-որ մի ֆիլմ անել, որը քրոնիկան է ներկայացնում մի տարվա, ինքն էլ արեց ու տենց հետո շարունակվեց իր կարիերան կինոյի մեջ, բայց սկսենք Էյզենշտեյնից, Պոտյոմկին զրահանավը, բրանյոնոսец Պոտյոմկին, ինչն անջատում է ֆիլմը կտրուկ մնացած շատ ուրիշ ֆիլմերից, այս ֆիլմը չունի գլխավոր հերոս, ֆիլմի հերոսը Մասսան է, հեղափոխական Մասսան, ինչի մասին է խոսքը բանի 5 թվի հեղափոխության մասին է, այսինքն մի գործընթաց, որի արդյունքում ռուսական կայսրությունը մոնարխիայից դառավ պարլամենտական մոնարխիա։ Այդ իրադարձությունների մասին է ֆիլմի սյուժեն, բայց առանձին անհատների վրա չշադրելով, հասկանում եք կապը, չէ, հեղափոխությունը զգալի չափով անհատապաշտության դեմ էր և դա շատ հետաքրքիր ձևով արձագանքվում էր կինեմատոգրաֆում։ Հիմա կուզեի մի բան ցույց տալ, մի հատված ցույց տալ ֆիլմից և եթե ֆրանսիական ավանգարդում որոշիչ դեր ուներ շարժումը և դրա տարբեր մեկնաբանությունները, սովետական ավանգարդում որոշիչ դեր ունի մոնտաժը և դրա տարբեր գործածությունները։ Մոնտաժը որպես հիմնական գործիք։ Հիմա ես ուզում եմ այդ հայտնի տեսարանը ձեզ ցույց տալ։ Այս տեսարանը կոչվում է Օդեսկայա լեսնիցա, շատ հայտնի տեսարան է։ Այս ես էի, թե։ Նկատում եք սկզբունքը ոնց է աշխատում, ընդհանուր մասան փախչում է կրակից ու ինքը ընթացքում դետալներ է տալիս, որոնք սրում են զգացողությունը։
Հիմա տեսեք, այդ տարածությունը փոքր է, այդ աշճանները այդքան մեծ ու երկար չեն։ Հիմա տեսեք մոնտաժի միջոցով ոնց է մեծացնում, լայնացնում, թե տարածական առումով, թե ժամանակային առումով ձգում ռեժիսորը այդ փոքրիկ տարածքը եւ մի փախնելու բան, այսինքն թվում է թե վաղուց պիտի փախած լինեին, չէ, որտեղ շատ մեծ չի տարածությունը։ Ուրեմն ոնց է ինքը մոնտաժի միջոցով ձգում, ավել բան ասելու հնարավորություն փնտրում։ Այդ մի փոքր բանի մեջ, հա, որ նա տեսնում եք, որ կրկնում է, այսինքն դե փախնում էին, պիտի փախած լինեին, բայց ինքը ուրիշ բան է ուզում ցույց տա, դրա համար ձգում է։ Տեսնում եք, որ լրիվ ուրիշ վերաբերմունք ունի լույսին։ Լույսը այս մարդու համար կարևոր արտահայտչության միջոց է։ Ոչ թե ուղղակի լույսի առկայությունը, այլ թե ոնց կուղորթես այն, էլի։ Դրանով ինքը տարբերվում է։ Տեսեք, ստվերները ինչ մեծ նշանակություն ունեն։ Օրինակ ֆրանսիացիք այսքան գլուխ չեն դնում։ Նման բան կարող է տեսնեք նույնիսկ ավելի սրված գերմանական էքսպրեսիոնիզմում, բայց քանի որ գերմանական էքսպրեսիոնիզմը չի համարվում կինո ավանգարդի մաս, դրա մասին մենք չենք խոսա այսօր, բայց տեսնում եք ինչ նշանակություն ունի, ոնց է լույսը աշխատում այս մարդու մոտ։ Ուրեմն զինվորների ստվերը իրենց զոհի վրա տառացիորեն նրանք վերևում, սրանք ներքևում, նրանք ճնշողը, սրանք ճնշվողը, նրանք հարվածողը, սրանք հարվածը կրողը։ Նորից նկատում եք վերևի ու ներքևի հարաբերությունը։ Հիմա շատ հայտնի պահ եմ մոտենում, այս համաշխարհային կինոյի ամենահայտնի պահերից մեկն է։ Ասենք կարող էր, չէ՞, սա ցույց չտալ, բայց ցույց է տալիս։ Որտեվ սիրում է սրել։ Նույնն է այդ կնոջ տեսակ, չէ, նկատեցիք, թե հետամ։ Հիմա ուշադիր նայեք, շատ կարճ է կադրը։ Ակնոցներով կինա։ Տեսակ։ Այսինքն դրանք բաներ են, որ հանգիստ կարելի է չօգտագործել եւ պատմությունը չի տուժի դրանից, պատմությունը։ Բայց ինչ։
Ինքը բոլորովին ուրիշ բան է անում, հիմա մյուս օրինակի վրա էլ կխոսենք դրա մասին։ Տեսակ այդ նույն կերպարն է։ Ուրեմն տեսնում եք, չէ, գործողությունը ոնց է մասնատում։ Հիմա տեսեք, քանի անգամ կրկնեց այս բանը, սայլակի կադրը։ Նորից նայենք։ Մեկ, ուրեմն 2, 3, 4, 5, ստեղ կա, թե չէ, չասրեցի 6, 7, 8, 9, 10, 11, 12, կարանք մի հատ հաշվենք դրանք, 13, 13 անգամ, եթե չհաշվենք իրար կողք կպածները, այսինքն 13 անգամ ինքը ընդմիջվում է ուրիշ օբյեկտով, այդ մի սալյակը, որ գլորվում է ներքև աշճաններով։ Ինչն է իմաստը, կամ ինչ է ուզում անել այս մարդը, ինքը իր մեթոդը անվանում է ատրակցիոնների մոնտաժ։ Ինչ է դրա իմաստը, ինքը երկու կադրի արանքում շատ հաճախ մտցնում է երրորդը, որը միտված է սրելու այդ երկուսի իմաստը։ Եթե ինքը չլինի, պատմությունը չի տուժի, բայց քանի որ իրան պետք է, որ ֆիզիկա ատրակցիոն ինչ է բառը թարգմանվում, attraction-ն է, էլի, այսինքն գրավել, հա, զբաղացնել ուշադրությունը։ Երբեմն նույնիսկ հեչ պարտադիր չի, որ իմաստային առումով կամ տարածական առումով այդ արանքի 1 կամ 2 կադրը կապ ունենան մնացածի հետ։ Այն ինչ որ հաճախ տեսնում ենք այսօր երաժշտական կլիպների մեջ։ Մոտավորապես այս մարդն է սկսել այս ժամանակ։ Հա, այսինքն իրան պետք է սրել, զգացողությունը սրում է։ Հիմա մի ուրիշ էպիզոդ կնայենք Հինը և նորը ֆիլմից։ Նա կտեսնեք այդ մեթոդը ոնց է աշխատում։ Ինչն է իմաստը, ուրեմն կոլտնտեսությունը բերել է մի սարք, որով բան են անում, փորձում են մեխանիկական ճանապարհով յուղը զատել կաթից, հա, սեպարատոր, հենց հա, սարքի անունը և բանն ինչ է, որ առաջարկում են, որ բոլորը օգտվեն դրանից, իսկ տեղական բուրժուաները փորձում են դիմադրել դրան և սպասում են, որ չի աշխատի, կոմունիստները բան կանեն, կտապալվեն և իրանք կշարունակեն իրանց հինձևերով աշխատել, սրանք ասում են, դե հիմա ձեզ ցույց կտանք, կաշխատի, թե չէ, առաջի անգամ են փորձում սարքը ու հիմա տեսեք, ուշադիր հիշեք, որ խորհրդային ավանգարդում մոնտաժը որոշիչ է, այդ մտքի մեջ պահեք ու հիշեք նաև այդ կողքի իմ ասած կադրերը, որ կարելի էր ցույց չտալ, օրինակ, էլի, և հատկապես վերջում կտեսնեք, նորից տեսնում եք, որ լույսով սիրում է աշխատել ինքը և հատուկ նշանակություն է տալիս դրան,
տեսեք տակից է լույսը, որ միանգամից տարօրինակ սպասման, լարման զգացողություն է առաջացնում։ Ինչի որտեղ մարդու դեմքը առօրյայում մենք գրեթե չենք տեսնում տակից լուսավորված, որտեղ առիթ չկա դրա համար լուսավորությունը վերևից է, կողքից է, թե բնական, թե արհեստական։ Զգում եք, չէ, բանի արագության, կադրի չափով, արագությամբ ոնց է լարում ստանում, այսինքն սպասում է, կստացվի, թե չի ստացվի, կաշխատի, թե չի աշխատի։ Սրանք չուզողներն են, նկատեցիք արդեն դեմքից։ Տեսնում եք, չէ, արդեն բանա, ուզում է կաթա, քանի անգամ է կրկնում, 1, 2, արդեն։ 3, 4, կաթած։ Ինչ կապ ունի սա նրա հետ, ոչ մի։ Շատրվան։ Իսկ վերելք ցույց տալու, էմոցիոնալ, նաև հիմա կտեսնեք ոչ միայն էմոցիոնալ։ Դերասաններ չեն իմիջայլոց, էդ էլ ասեմ։ Նորից։ Միջավայրի հետ կապ չունեցող բան է, տարա։ Հիմա տեսեք ինչ է անում, զուգորդում է այդ վերշարժումը արտելի անդամների աճի հետ, քանի որ սարքը աշխատեց։ Հիմա կարող է տենց մի քիչ նաիվ կամ պրիմիտիվ թվա, չէ, այսօրվա մարդում, բայց այն ժամանակվա համար դա բան էր, շատ նորարարական հնարք էր։ Իսկ ներմուծել միջավայրի հետ կապ չունեցող բան, ասոցիատիվ կերպով կապել այդ գործողության հետ, հետո դա զուգորդել արդյունքների հետ, որը արտահայտվում է թվով։ Հիշում ենք, կոչվում է ատրակցիոնների մոնտաժ, այս հնարքը, իհարկե շատ ավելի բարդ բացատրություններ ունի մոնտաժի վերաբերյալ Էյզենշտեյնը, այսօր դրան չենք անդրադառնա։ Հասանք տեղ։ Ձիգավերտավ արդեն խոսել ենք մի քիչ իր մասին, ֆիլմը կոչվում է կինոխցիկով մարդը երևի տենց, հա, չլավեք կինոապարատը, ինչն է հատկանշական իր համար,
մի քանի բան ասեմ, մի քանի փոքր կտոր նայենք ու անցնենք առաջ։ Վերտվա, ուրեմն առաջի բանը իր համար հատկանշական է հավատը առաջընթացի նկատմամբ, հավատը տեխնիկական զարգացման նկատմամբ եւ ինքը մարդու աչքը, այսինքն օրգանական օպտիկան նույնացնում է մեխանիկական օպտիկայի, այսինքն խցիկի օբյեկտիվի հետ։ Եվ հատուկ կադր կա, որ աչքը եւ օբյեկտիվը տենց իրար վրա դրած հայտնի կադր է, կարող է եւ տեսած լինեք։ Սա մի բան է, որ կարմիր գծով գնում է իր ֆիլմերի մեջ, եւ մյուսը այսօր արդեն կարող է թվա ինքնին հասկանալի բան կամ նորմալ բան, ինչ է անում Վերտվը այն ժամանակվա համար ոչ այդքան ընդունված մոտեցում, հա։ Ֆիլմը նկարահանվել է 4 քաղաքում՝ Կիև, Մոսկվա, Օդեսա, Խարկով։ Ու ինքը շատ հանգիստ մոնտաժում է այդ 4 քաղաքում նկարահանված կադրերը։ Իր համար ինչ կա կամ մի հատ խորհրդային միություն։ Ինքը կարա հանգիստ չզգուշացնի, որ գիտես ինչ կա, հանդիսատես ջան, հիմա ես անցնում եմ Կիևից Մոսկվա կամ Մոսկվայից Խարկով, իր համար մեկ է։ Այսինքն մի հատ մկրատի շարժումով կտրել կիլոմետրեր եւ անցնել ուրիշ քաղաք, այս մարդու համար խնդիր չի։ Ուրիշները կարծես թե առանձնապես չեն անում այս բանը, որոշ տեսաբաններ սա անվանում են գազատիպ մոնտաժ, այսինքն մի տեսակ ոնց որ օդը օդին կպնի, էլի։ Այս իմաստով։ Հիմա տեսեք ինչ է անում, ինքը շատ լավ զգուշացնում է մեզ, որ մենք կինո ենք նայում, տեսեք ինչ է ցույց տալիս։ Այս տիպիկ է Վերտվի եւ առհասարակ ավանգարդի համար շատ բան է, այսինքն զգուշացնել, թե մենք ինչով ենք էլի զբաղված։ Հիմա տեսեք, մարդիկ տեղավորվում են, օրկեստրը, ժապավենը գնաց։ Մենք տեսնում ենք ֆիլմի մեջ։ Ուրեմն մյուս բանը, ինքը փորձում է անել, փորձում է ցույց տալ այդ ժամանակվա խորհրդային կենցաղը, տեսնում եք, նշանային բաներ կան արդեն պլակատը եւ այլն, նոր առօրյականությունը, հա, ինդուստրիալ նոր առօրյականությունը եւ մարդկանց կյանքը ոնց է փոխվել խորհրդայնացումից հետո, տեսնում եք, գործարան եւ այլն, հիմա շատ ժամանակ չծախսենք, տեսնում եք, ավտոպարկ, սրանք բաներ են, որ գոյություն չունեին միջև խորհրդայնացումը, նոր տիպի ճարտարապետություն, ծննդատներ բոլորի համար, նստարաններ, քաղաքը արթնանում է, հեռախոսակապ, թերթի խմբագրություն, իզվեստիա, տեսնում եք հեռվում, եւ տեսեք, հենց այդ մի դրույթը, որ ինքը ցուցադրում է
նոր ծնվող երկրի նոր առօրյան արդեն իրան հերիք է, որ ինքը տարածության կախվածությունը թոթափի։ Ինչ որ մտածում է, ինչ որ մտքով անցնում է, ինչ որ ճիշտ է համարում, դա ցույց է տալիս։ Իմաստից ելնելով։ Եմ մի քանի էպիզոդ էլ տենց նայենք վերտվից, հիմա ուշադիր, այդ կինն է, որ արթնացավ, արթնանում է նաև քաղաքը, տեսնում եք էլի, որ առանձին հերոս չկա։ Մեկ մարդու դեմքը կարևոր չի իր համար, նենց, ինչ-որ մեկն է, հիմա տեսեք կինոյի հարցը ոնց է դնում, որ ասում եմ մարդու ու սարքի տեսողությունը նույնացնում է, իր համար դրանք նույն բանն են, այսա ճիշտ դրա մասին է խոսում, տեսեք, Էլի նոր ժամանակների հատկանիշներն է ցույց տալիս։ Տրանսպորտ, ինդուստրիալ ժամանակի համար ամենակարևոր բաներից մեկը։ Գործարան, տեսնում, նկատում եք, չէ, մեխանիկայի գովքը էլի իր համար շատ կարևոր է։ Կարող ենք ասել սարքերի պոեզիան մեքենաների պոեզիան Հիմա տեսեք, որ ինքը շեշտում է նկարահանման փաստը։ Տեսակ ռեակցիան։ Այսինքն ապասակրալացնում է կինոն։ Չէ, ինչ է, հանդիսատեսը գնում է, տեսնում է արդեն ինչ-որ գործողություն, թե որը ոնց է սարքվել, ոնց է իրան մատուցվել, ինքը դրան առնչված չի։ Այս մարդը ցույց է տալիս ընթացքը, թե ինքը ոնց է արել են, ինչ-որ ցույց է տալիս հանդիսատեսին։ Ստոպ կադր։ Հիմա տեսեք ժապավենն է ցույց տալիս արդեն։ Հիմա ցույց է տալիս, թե ոնց են մոնտաժ անում։ Օբյեկտների անուններն էր գրած, մեքենաներ, գործարան եւ այլն։ Սա մոնտաժի սեղանն է այն ժամանակվա։
տեսեք, առանձնացնում է հասկացաք, չէ՞ ինչ է անում, այդ երբ որ խցիկը միացրել են եւ անջատել են։ Այդ կետից կետը կտրում առանձնացնում է բաբին։ Հիմա տեսեք, ինքը ցույց էր տվել սրանց ստոպ կադրերը։ Հիմա ցույց է տալիս շարժումը, պատմում է նայողին, թե ոնց են մոնտաժ անում։ Զգացիք, այս շատ հատկանշական է ավանգարդի համար, էլի։ Հատկապես Վերտվի համար նայողից չթաքցնել, թե ինքը ինչ է անում, բացատրել ընթացքում։ Դա երևի այսքանը Վերտվի մասին, հուսամ ընդհանուր ինչ-որ պատկերացում կազմեցիք, արդեն ինքներդ կարող եք ֆիլմերը գտնել և նայել կամ ստեղից բան անել, կոպի անել։ Իհարկե ավանգարդը եղել է նահանգներում, Բելգիայում և այլն, ուղղակի քանի որ մենք ստիպված ենք մի խոսակցության շրջանակում տեղավորվել, ես չեմ անդրադառնա դրանց, հիմա երրորդ երկիրը, որտեղ խոշոր շարժում կար ավանգարդի, Գերմանիան էր։ Ինչ էր կատարում այնտեղ, հիմնականում կինոյով սկսեցին զբաղվել ավանգարդ կինոյով նկարիչները Գերմանիայում։ Ինչ էին անում են անիմացիոն ֆիլմեր և փորձում էին հիմնականում շարժել երկրաչափական աբստրակցիան։ Ես հուսով եմ, որ դուք անցել եք արվեստի պատմություն, այո, տեղյակ եք ինչ էին անում նկարիչները, հիմա կտեսնենք օրինակ Օսկար Ֆիշինգերը ինչով էր զբաղվում։ Արագ անցնենք, ես մի քանի օրինակ էլ ձեզ ցույց տամ։ Եվ մի օրինակ էլ ցույց կտամ արդեն իր ամերիկյան, կարծեմ փուլում արդեն արել այս ֆիլմը 38 թվական Լիվստի ռապսոդիայի հիման վրա։ Տեսեք հայտնի բանը Մետրո Գոլդվեն Մայերի և օպտիկալ պոեմ, օպտիկական պոեմ։ Հիմա տեսեք ստեղ ոնց է, տեսեք և լսեք նաև ոնց է աշխատում։ Նայեք, որ ուղիղ է կապակցված երաժշտության տակտի հետ։ Մի քիչ էլ առաջ անցնենք։
Սա ուղղակի որ ընդհանուր պատկերացում կազմեք, բայց կա մի հեղինակ, որ ավելի հետաքրքիր է, քան Ֆիշինգերը, խոսքը Վալթեր Ռուտմանի մասին է։ Կոչվում է օպուս, օպուսներ էր հենց կոչվում Ռուտմանի բաները, օպուս 1, օպուս 2, օպուս 3, օպուս 4 ու տեսնում եք ինչ-որ գույներ և ծավալներ, որոնք բան են, շարժվում են սև ֆոնի վրա։ Անցնենք առաջ, որոշակի զարգացում, իհարկե, շատանում են տարերը և այլն, շարժումն է ինտենսիվանում։ Բայց ինչ տեղի ունեցավ, այս շատ հետաքրքիր անցում է, Վալթեր Ռուտմանը դարձավ դոկումենտալիստ, և ես սրա մասին եմ ուզում ձեր հետ խոսել ավելի շատ, բայց իր փորձառությունը ոնց պահպանվեց և ոնց էր ազդում իր արած դոկումենտալ կինոյի վրա, այս շատ նուրբ պահ է։ Այս ինչ որ դուք տեսնում եք, առանց ինձ էլ կարող եք նայել, կարող էր ուրիշ մեկը Արթուրը, Վարդանն էլ ձեզ պատմել այս ամեն ինչը, բայց այն ինչ որ հիմա ես կասեմ, արդեն իմ հետազոտության բանն է, առարկան է։ Հիմա տեսեք, ֆիլմը կոչվում է Բեռլին մեծ քաղաքի սիմֆոնիան։ Բեռլինի մասին է։ Արդեն 27 թվականին նկարահանված։ Եվ մենք ստեղ կտեսնենք որոշակի կապեր, թե ֆրանսիական, թե խորհրդային կինոյի հետ։ Նույն մարդն է, նույն հեղինակն է, որ քիչ առաջ նայում էինք։ Սա նման է իրեն, չէ, այսինքն նախորդին նման է, տեսնում եք, ոնց է ֆիլմը սկսում։ Տեսնում ենք, այսինքն շարժման անիմացիոն շերտից տեղափոխվեց արդեն ֆիգուրատիվ շերտ, նույն շարժման, էլի։ Ինչ ենք տեսնում, գնացքը մտնում է Բեռլին։ Հիշեցինք ֆրանսիացիներին, որ մաքուր շարժում էին ցույց տալիս։ Էլի բան է, արթնացող քաղաք մոտիվը։ Մեքենաները դեռ չեն աշխատում, բայց հետո աշխատելու են։
Վերտվի հետ նմանությունը զգում եք։ Սա էլ տեսակ։ Մեքենաները սկսեցին աշխատել։ Քիչ առաջ կանգնած էր ցույց տալիս։ Հիմա այստեղ ուշադիր ենք նայում։ Հիմա տեսեք իր նախորդ փորձառությունը շարժման հետ աշխատելու, վերացական ծավալների հետ աշխատելու փորձառությունը ոնց է հեղինակը, որ արդեն դոկումենտալիստ է դարձել, փորձում կապել սոցիալական կոնտեքստի հետ, տարածիորեն ուղիղ իրար կողք դնել։ Հիմա քիչ հետո դուք կտեսնեք ոնց է զարգանում էպիզոդը ու ոնց են կապակցվում այդ երկուսը իրար։ Տեսեք, մի կողմից սա մեքենա է, որը որոշակի աշխատանք է կատարում, հա, թերթ են տպում, բայց մյուս կողմից, երբ որ ինքը չափից ավել է մոտենում աշխատող սարքին, ինքը դառնում է ուղղակի շարժում։ Ոնց է ինքը երկու բան փորձում իրար հետ բան անել, էլի, մեկտեղ էլ, ասենց ասեմ։ Թերթը գնաց, տարածվեց քաղաքի մեջ։ Ուշադիր ինչ անում, crisis նկատեցիք բառը։ Հիմա տեսեք, մի կողմից բառային բան է, հաղորդագրություն է, մյուս կողմից տեսնում եք կապը իր նախորդ փորձառության հետ։ Ասենք կարող էր, չէ, այսպես ցույց չտալ։ Էլի այդ իր անիմացիոն ֆիլմերի բանը, այսինքն փորձառությունը ակնհայտ երևում է այստեղ։ Որը գալիս ի տարբերություն նախորդ աշխատանքի, կապվում է սոցիալական կոնտեքստին։ Հիմա հիշում ենք բանը ֆրանսիացիներին։ Ես ձեզ ասացի, որ անդրադառնալու ենք բանի, անտրակտը հիշում եք, այդ մեռելի ճանապարհը, որ անցավ։ Հիմա տեսեք, այստեղ լրիվ ուրիշ նշանակությամբ է աշխատում։ Նույն բանն է, գրեթե նույն տիպի պատկեր է։ Տեսեք, ուշադիր։ Ուրեմն տեսակ, մի կողմից crisis, մուրացկան, մյուս կողմից բան, ոսկու խանութներ եւ այլն, տեսնում եք, չէ՞, ոնց է իր այդ փորձառությունը կապվում սոցիալական կոնտեքստին, նորից ու նորից։ Եվ հիմա, տեսեք, ուշադիր, Էյզենշտեյնի դեմքերն է հիշեցիք, չէ՞, լարման պահերին նորից ֆրանսիացիներին ենք հիշում, նորից հիշում ենք իր անիմացիոն ֆիլմերը և խնդրեմ
ինքնասպանություն։ Այսինքն վերացական абստրակտ ֆորմաների հետ աշխատանքը անցնելով որոշակի փորձառության միջով գալիս արդեն դոկումենտալիստ դարձած Ռութմանի մոտ մեկտեղվում է սոցիալական կոնտեքստի հետ եւ սկսում է ներկայացնել քաղաքում եղած խնդիրները, ինդուստրիալ քաղաքում եղած դրա արտադրության, դրա քաղաքական գործընթացների արդյունքում առաջացող անհավասարությունը եւ այլն եւ այլն։ Կզգում ենք, որ բանա, տեսնում ենք տառացիորեն, որ մարդը զգայուն է սոցիալական կոնտեքստի նկատմամբ եւ հատուկ շեշտում է դա։ Թերևս այսքանը Ռութմանի մասին ֆիլմը ինքներդ կարող եք գտնել եւ նայել, երկու բանի էլ կուզեի անդրադառնալ, եթե ժամանակ կա։ Մեկը Յորիս Իվենսն է, նիդերլանդացի կոմունիստ ռեժիսոր, որը կինոյի պատմության ամենա նորարար ռեժիսորներից մեկն է համարվում։ Ֆիլմը փոքր է, 13 րոպե, բայց միևնույնն է, ինձ թվում է ամբողջը չենք դիտի, նվիրված է Ռոտերդամի կամուրջին։ Ֆիլմ կամուրջի մասին, կոչվում է Կամուրջ ֆիլմը։ Բայց ոնց է ինքը աշխատում, հա, կտեսնեք, բանը շեշտում է նորից, որ ես նկարահանում եմ։ Զգուշացնում է դիտողին, թե ինքը ինչի հետ գործ ունի։ Նորից հիշում ենք Վերտվին, եւ իրանք տեսել էին իրար, գիտեին, այս մարդը գիտեր Վերտվին, Վերտվը գիտեր իրան, հետո ինքը եկավ Խորհրդային Միություն, ֆիլմ նկարահանեց 32 թվականին Իվենսը։ Հիմա հետաքրքիր բան կտեսնեք, ստեղ որ ձևը ոնց է գալիս առաջ Իվենսի մոտ։ Այսինքն իր համար մի ինչ-որ կետում դառնում է ավելի կարևոր, թե ինքը ինչպես է նկարահանում կամուրջը, քան հենց ինքը կամուրջը։ Մի կողմից տեսեք, էլի նոր օբյեկտի, նոր տեսակի օբյեկտի բան է, գովք է, հա, որ նոր քաղաքում հայտնվել է բացվող կամուրջ։ Չկար միջև այդ ու հիմա հայտնվել է։ Տեսնում ենք այդ բանը, հավատը եւ բանը, հույսը առաջընթացի նկատմամբ մի կողմից։ Բայց ոնց է հեղինակը մոտենում նյութին, այդ լրիվ ուրիշ հարց է։ Հիմա տեսեք, կամուրջը 100 ձև կարելի է նկարահանել։ Հիմա տեսնենք ոնց է ինքը անում դա։ Դե ինչն է շեշտում։ Այսինքն ինքը հատուկ անկյուն է ընտրում նկարահանելու, որ հնարավորինս շեշտի դինամիկան։ Այսինքն այն ինչ որ իրան հետաքրքրում է այդ նոր կյանքի շարժունությունը, ընթացքը, ինքը գտնում է օբյեկտի մեջ, որը նոր է հայտնվել քաղաքում։ Եվ իր նկարահանման մեթոդը ուղիղ համապատասխանում է այդ օբյեկտի բնույթին։ Հիմա պատկերացրեք ինչ է մարդու համար, որը
ինք չի առնչվել միջև այդ բացվող կամրջի հետ եւ մի օր քաղաքում հայտնվում է բացվող կամուրջը ու ոնց է ինքը հիանում դրանով Ամեն գնացքը սպասում է, միջև նավը անցնի։ Տեսեք ոնց է ինքը լարում իրավիճակը, գնացքը, որ սպասում է, անընդհատ շշտում է, անընդհատ կրկնում է։ Հիմա տեսեք, չէ՞, ինչ որ հետաքրքիր ինչ է, պատմություն չկա, բայց կա ընթացք։ Բան չի պատմում այս մարդը։ Հա։ Ակնհայտ հիացմունք է սարքավորումներով եւ տեխնիկայի ու ապագայի նկատմամբ հավատով, էլի, թե ոնց են այդ սարքավորումները հեշտացնելու մարդու կյանքը, փրկելու մարդուն եւ այլն։ Ինչքան տարօրինակ է, չէ՞ որ գնացքը, տեսեք, սպասում էր, փակվեց կամուրջը, շարժվեց գնացքը։ Հիմա տեսեք Ինչքան տարօրինակ է, նման բանը կարելի է դարձնել կինոյի նյութ։ Սա մյուս կարևոր հեղինակը ավանգարդի եւ վերջի հեղինակը, որի մասին կուզեի խոսել, ֆրանսիական ուժ ավանգարդի ներկայացուցիչ, հիմա պետքա ես փնտրեմ, գտնեմ նրա հոր անունը, որը շատ դժվար է հիշել, ուրեմն Միգել Ալմերեյդա, այս մարդու մականունն է, իսկական անունը, եթե ճիշտ եմ արտասանում, Էժեն Բոնավենտուր Ժան-Բատիստ Վիգո։ Սկզբում անարխիստ, հետո սոցիալիստ, հակապատերազմական ժուրնալիստ, հակապատերազմական լիգայի անդամ, որը մահացավ բանտում, ըստ ամենայնի սպանվեց եւ նրա որդին Ժան Վիգոն անընդհատ փախուստի մեջ էր իր ծնողների հետ, որտեղ մարդիկ փախնում էին, որ վախենում էին, որ իրանց կբռնեն ինչ-որ միտեղ եւ այլն, եւ հոր մահից հետո նա ուրիշ ազգանվան տակ գնաց դպրոց, որպեսզի չճանաչեն, թե ինքը ում տղան է եւ այլն, ուրեմն հասկանում եք, թե ում հետ գործ ունեք, մի մարդ, որ այդ տեսակ փորձառության միջով է անցել, եւ Վիգոն նշանային կերպար է ավանգարդի եւ պոետիկական ռեալիզմի համար, կարող ենք ասել մի մարդ, որը իրենով ցույց տվեց այդ անցումը ավանգարդից պոետիկական ռեալիզմի եւ շատ երիտասարդ
տարիքում մահացավ թոքախտից, եթե չեմ սխալվում 34 էր, վստահ չեմ, բայց մոտավորապես։ Եվ հասցրեց նկարահանել 4 ֆիլմ ընդամենը, որոնցից մեկը լիամետրաժ, մյուսը միջին մետրաժ եւ 2 կարճամետրաժ ֆիլմ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ կարճամետրաժ ֆիլմերից մեկը, դրանից մի քանի հատված եւ դրանով կսահմանափակենք մեր այսօրվա խոսակցությունը, հետո եթե հարցեր լինեն, կանդրադառնանք այդ հարցերին։ Ֆիլմի անունը սխալ է, հենց։ Ռուսները թարգմանում են Պապովը դունիցի։ Պապովը դու։ Հա։ Այսինքն միտումնավոր մարդը ֆիլմի վերնագիրը բանը անհոդաբաշխ դրել, էլի։ Մոտավորապես չգիտեմ ինչ կլինի հայերեն դրան, նիցի կապակցությամբ կամ առիթով։ Նիցը քաղաք է։ Հիմա ոնց որ ֆիլմ անես, դնես անունը Երևանի առիթով կամ Երևանի կապակցությամբ։ Տարօրինակ է, չէ՞, արդեն։ Հա։ Ֆիլմը դոկումենտալ է եւ հեղինակների հավաստմամբ նրանք մի քանի բեմադրական կադր են օգտագործել ընդամենը, որտեղ բյուջե չեն ունեցել, ժամանակ չեն ունեցել, որ իրանց փնտրածը գտնեն, չեն կարողացել ավել սպասել եւ ստիպված նկարահանել են մի քանի կադր, որ ուղղակի ապահովեն իրանց սյուժեն, եթե կարելի է սա սյուժե անվանել, բայց ինչն է հետաքրքիր սրա հետ կապված նաեւ մի ուրիշ հանգամանք, այդ ֆիլմի օպերատորն է։ Հիմա կխոսենք դրա մասին։ Տեսնում եք Բորիս Կաուֆման։ Այս Բորիս Կաուֆմանը Իգա Վերտովի փոքր եղբայրն է։ Եվ այն մյուս մարդուն, որ կար, Վերտովը այսքի 2 եղբայր էին, մեկը ռեժիսոր, մյուսը օպերատոր, եւ կար երրորդը, որը նույնպես օպերատոր դարձավ եւ հեռացավ Խորհրդային Միությունից, գնաց սկզբում Ֆրանսիա, հետո Հոլիվուդ։ Ուրեմն Ֆրանսիայում ինքը Վիգոյի հետ նկարահանեց այս ֆիլմը եւ Հոլիվուդում ինքը ստացավ Օսկար լավագույն օպերատորական աշխատանքի համար Էլիա Կազանի հետ։ Կարծեմ բանն է դա, Նավահանգստում ֆիլմն է։ Ուրեմն տեսանք ուղիղ կապը Վերտովի հետ։ Նույնիսկ գիտեք, նա բան է, այսինքն ինչ են ասում, կուրորտային քաղաք է Ֆրանսիայում։ Տեսեք, փոքր անիմացիա է մտնում մեջը։ Կազինոների ակնարկը տեսակ, հայերեն բան կա, չէ, արտահայտություն, ասում են ջրի տարած, ջրի բերածը, տեսակ, ինչ արեց, նորից եք նայում ուշադիր, մարդիկ գալիս են փող կրվեն այդտեղ, էլի, հիմա ջուրը նայեք, ուշադիր, Հիմա ուշադիր նայեք ինքը ինչ է անում, տեսեք սպասարկող անձնակազմին ոնց է նկարահանում, ովքեր ապահովում են այդ գալացողների հանգիստը, տեսեք մարգինալներին ոնց է ցույց տալիս,
փողոցում բանա գումար խաղացող երեխեք եւ այլն եւ տեսեք այդտեղ եկած այդ հանգստացող ունևորներին ինքը ոնց է ցույց տալի եւ հիշում ենք անպայման թե ով էր իր հայրը այսինքն ոնց է այդ ազդեցություն ունեցել այս մարդու վրա էլի հա լսի բան էր հակապատերազմական շարժման անդամ էր սկզբում անարխիստ հետո սոցիալիստ նա տեսեք պալմաներն են մաքրում որ լավ տեսք ունենան արդեն մաքրել է ազատությունը զգում եք, չէ, ոնց ուզում նկարահանում է, թեք անկյունագծով կադրեր, տեսակ ճաքած գետինը այդ շքեղ բաներից հետո, կա ամբողջ այդ շքեղության և թշվառության հակադրությունը այս ֆիլմում ուղիղ գծով գնում է, Եվ շատ հետաքրքիր հումոր, ուղղակի պիտի նայեք ֆիլմը, սենց դժվար զգացվի, մեն տեսնում եք ջուրը, էլի ջրի մոտիվը միշտ կա ֆրանսիացիների մեջ, իրանք կարող են հենց այնպես ցույց տալ ջուրը ու հիանալ դրանից արտացոլվող լույսով, այդ գրեթե միշտ հանդիպում է, թենիս, Այն ամենն ինչ կապվում է շքեղ կյանքի հետ, տեսնում եք այդտեղ խնամված շնիկներ և այլն և այլն, հիմա ցույց է տալիս դրա հակառակ երեսը, ոնց են հետնախորշերում մարդիկ լվացք անում և այլն և այլն, տեսնում եք, դες մոլախաղերով զբաղվող երեխաներ, տեսքից կարող եք դատել, որ այդքան էլ ապահովված չեն, դրան զուգահեռ պարահանդես, Կառնավալի են պատրաստվում մարդիկ, ահան, այսա ուզում էի, որ տեսնեիք անպայման, հիշում եք պարուհուն, կլերի մոտ, սա կրկնվելու է, անընդհատ, ոնց որ կլերի մոտ, ինքը դրանով նշում է ժամանակի ընթացքը, այդ բարի շարժման միջոցով, որ սրանք սրանով են զբաղվում, նրանք նրանով, իսկ ժամանակը գնում է, գնում է, գնում է, տեսակ ավելի մոտեցավ նրա դիրքին, դա սա իհարկե հենց փոքրիկ հումորային բաներից է իրա մոտ, որ կապում է դադայիստներին ու սյուրռեալիստներին իրան, իհարկե ինչ-որ չափով, տեսնում եք, էլի պարողները, դանդաղացրեց, այսինքն շեշտում է ժամանակի ընթացքը,
Նորից է կրկնում։ Նորից իհարկե շարժումը կանգան պարի շարժմանն է շատ նման, ֆրանսիական կանգան պար կա, համարվում է ոչ այդքան պարկեշտ պար, ուրեմն գործարանները և այդ շքեղությամբ պարուրված դեմքերը տեղ-տեղ բանով, այսինքն պրոպագանդիստական լիցքով չի զիջում սովետական բաներին, նույնիսկ անցնում է հեղինակներին, բայց տարբերությունն են, որ ինքը հակադրության մեջ էր իշխանությունների հետ տեղի բանվորներ, աղքատներ, վերջ,